Kleine Elegant. Das ist eine Mac. Das ist eine Mac. Und der Zinkertrum. Und jetzt sind es eine Heidi auf der Stelle. Und vielleicht ist das der Ritz. Ha? Du gibst es, wenn du dir die Hände in den Kalle sammeln mit Masakatrum, wie ein wenig Tanz. Gibt es? Gibt es? Ich kann auch nicht kommen, was ist passiert. Ես ինչու այս վերջերս որ սկսել են երեխաների թաքնել, բոլորն ասում են երեխեքի խախում եք, հա, թալիկ տալիս, որ չլացեն, հա, դուք գիտեք ինչ անեք, որ բոլորիս էլ պրոբլեմ է։ Օրինակ դենց ավոր ինքն է ուզել, ես ասել եմ դուք ես, հա, դու քո մազերն, հա, բայց օրինակ ես էլ դեմ չեմ, որտեղ պահանջստան ա տելեֆոնիկի, բայց դու իրա սուզելով, հա։ Օֆելիա պատրաստ ես։ Գնացինք։ Շատ առաջ չես տալի, մեկ չթռնի վերև։ Ո՞նց ես Սոֆիա ջան։ Լավ։ Լավ ես։ Կողզացողա։ Բա, այս քո թաղն է։ Ինչ ծիրունա։ Ո՞նց ես քեզ։ Ո՞նց ես։ Ո՞նց ես։ Շատ լավ։ Լավ է, շատ լավ։ Բայց ուժը։ Ուրեմն խորհուրդ եմ տալի այն մարդկանց, ովքեր կոմենտներում գրում են թագը տալիս է երեխաներին, խափում է թագը տալիս է։ Մի հատ լավ բան է, գոնե դուք արեք։ Այս թագերը շատ թանկարժեք են։ Մենք դուք երեխաներին նվեր ենք տալի, ուղղակի նվեր ենք տալի, որտեղ սա ի սկզբանե հենց դրա համար է արդված ա եղել։ Լավ եղեք։